Ժողովուրդ ջան, ձեզ հետ կրկին ես եմ այսօր Ավետիք Ստուդիոն եւ ժողովուրդ ջան, մենք շարունակում ենք խաղալ սուպերմարկետի սիմուլյատոր եւ ես առաջին մասի լայքերից դիտումներից հասկացա, որ ձեզ այս խաղը շատ է դուր եկել եւ երկրորդ մասը անպայման պետք է ու ինչպես հիշում եք ժողովուրդ ջան, նախորդ մասի նախորդ վիդեոյի վերջում մենք մեզ մոտ ինչ եղավ, մեր ապրանքները լրիվ վերջացան ու օրն էլ հետը։ Հիմա տեսնում ենք այստեղ ոչ մի ապրանք չկա ու մենք պետք է պատվիրենք։ Իմիջիայլոց ժողովուրդ ջան, մեզ խաղը նոր առաջադրանք է տվել, պետք է ինչ-որ լիցենզիայով բան առնենք կոմպյուտերով, բայց ինչպես գիտեք, մեզ դրա համար պետք է ինչ-որ սառն արան, որովհետև այնտեղ մեծ մասը այդ լիցենզիաների այնտեղ կաթ, բան, այնպես բաները, որոնք սառնարանում են դրվում։ Այդ տենց բաներ էլ ա պետք։ Հիմա գնանք կոմպյուտերի մոտ ու ժողովուրդ ջան, պատվիրենք մթերքներ, որ կարողանանք բան առնենք։ Տեսնենք սառնարանը ինչ արժի։ Մի հատ փոքր սառնարանը 200 դոլար։ Հիմա կարանք առնենք, բայց ինձ թվում է իմաստ չունի։ Կարանք միանգամից փոխհավաքենք, էս մեծը առնենք, որովհետև եթե պետք է էսի առնենք, հետո որ ավելի մեծանա մեր խանութը, սրանից առնենք, հենա միանգամից սրանից կարելի է առնել, որ էլ այդքան 200 դոլար չկորցնենք։ Եկեք լավ, մի հատ մտնենք ստեղ և առնենք մեր բաները, մթերքները։ Առաջինը, էս կարելի է էս չոկի պիկին առնել, էս խլոպիոն, որովհետև լավ առնում են, հացն է լավ առնում, էս ինչ է, բայց էս սլանքով, հա, հացի գինը իջել է, ինչպես տեսնում եք, էս ինչ է, մասլայի գինն էլ բարձրացել է, անպայման էսի առնենք, որովհետև գինը բարձրացել է շուկայում, էսի շատ լավ է, ալյուրը կառնենք, հացի գինը իջել է, բայց լավ առնենք, ոչինչ, հացն էլ կա, ստեղ պաստա մենք առել ենք ժողովուրդ, մենք вообще ծախել ենք, հա, ոնց է ժողովուրդ ջան, պաստան առել ենք ու մենակ էս բան, էս ինչը, սախարնը պուդրան չենք առել, լավ, եկեք էս էլ առնենք։ 91 դոլար մեր գնումները, էս պատվիրենք գա ժողովուրդ ջան ու արդեն մեր ոնց որ լցնենք խանութը ու բացենք, որ կլիենտները գան բան առնեն։ Ժողովուրդ ջան, հիմա ինչպես տեսնում եք, էս նոր բանը, որ մեր խանութում առաջին անգամ է, էս դնենք ու շուտ գին որոշենք։ Ճիշտ է, հələ խանութը բաց չի, բայց մի ասեկի գին որոշենք ու մեզ խաղը սկզբում ասում է, պետք է շուտ գին որոշենք, որովհետև եթե չորոշենք գինը շուտ, կարող է գան տեսնենք գին չկա վրան, ձերի տանեն։ Հիմա հələ տեսնենք ընդհանրապես էս մթերքի գինը ինչ արժի, որ բանը, ցենը մարկետը 4.83 է, մենք կարանք 4.90 դնենք, 7 ցենտ ինձ թվում է տենց շատ թանկ չի լինի, 4.90, 4.90 ցենտ, ճիշտ է, հա, всё, ճիշտ է, հեզա անպայման յուղի հացի գինն էլ բանում ենք, որովհետև այնտեղ ցույց տվեց, որ յուղի գինը բարձրացել է, իսկ հացինը իջել է, այդ անպայման պետք է կարևոր լինենք։ Լավ, ժողովուրդ ջան, քանի այսքան ապրանք դրել եմ, միանգամից բացեմ, ոչինչ, ես սրանք էլ ընթացքում կբացեմ։ Դավայ, մեր խանութը բաց է, ժողովուրդ ջան, հիմա էս որն է, էս չոնկի պոնկին է, էս վերցնենք, տանենք, շարենք, արագ, ու հեսա կլիենտները գալու են, պետք է արագ անենք, որ հասցնենք, որովհետև համ պետք է շարեմ, համ բան անեմ։ Հենա, մեր առաջին կլիենտը էս աղջիկն է, ու ժողովուրդ ջան, դուք զգում եք, ստեղ ժամերով էլ է սարքած, ասենք, առավոտվա ժամը 8-ն է, ավելի քիչ մարդիկ են գալիս, էս յուղի գինը անպայման որոշենք։ Օ, եկավ կասեմ, մի վայրկյան քուրիկ ջան, հեսա ձեզ իսունկո չոնկի պոնկի է վերցրել, որտեղ չկա։ Ասեք, էս յուղը շուտ դնենք ու գանք շուտ գին որոշենք։ Օ, երկու հոգի, մենակ թե տատին յուղը չվերցնի, յուղը չվերցնի հանկարծ։ Օրա գնաց յուղի մոտ։ Օրա լավ յուղ վերցրեց։ Անիմաստ այդքան բան արեցինք։ Լավ, ոչինչ։ Так, սպասարկում ենք, ինչքան է սդաչին։ 83 դոլար։ Էսի 70, էսի, աջա, 84 դոլար։ 1, 2, 3, 4.25 ցենտ, վերջ։ Էս ինչ է, երկու հատ ալուր, երկու հատ խլոպյա տատիկ ջան։ Լավ, յուղ չի վերցրել, շուտ եսեք այս մարդն է յուղ վերցրել, լավ, ոչինչ, քարտով։ Էն աղջիկը, վայ, մամա ջան, մենակ թե յուղի մոտ չգնաս, յուղի մոտ չգնաս, շուտ գնանք գին որոշենք, թե չէ էսը վատ ա լինելու մեր հետ։ Так, 14.35, ըհը, շուտ, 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 ոչինչ, սա սպասում ենք, մի հատ շուտ գանք գին որոշենք։ Ինչքան է ցենա մարկետը 4.30, էս ինչ է, լա՞։ Չեմ հասկանում, եթե 4.32 էր, մենք մոտիկ ենք գները դրել, լավ, ոչինչ, կարանք մի 5 ցենտ թանկացնենք, բան չի լինի։ 5, հետո որ տեսնենք բողոքում են թանկ բանի գնի վրա, իջացնենք էլի։ Որ ասենք, եթե երկու հատ ձեթ առնեմ, նրա համար բան է։ Էդի ինչ-որ 10 դոլար կլինի, էդի շատ լավ է։ 16.55, վերջ։ Have a nice day։ Երբ ինչ լեգենդար խոսք ա դառել, have a nice day-ը։ Так, բան, առավոտ ա ու տեսնում եք ինչ ուժեղ առևտուր ա ու արդեն ես արագացել եմ, հəl տեսեք ինչ արագ եմ սպասարկում էս մեր կլիենտներին, ճիշտ է, որ շատ փող են տալի այդքան արագ չէ, որ սենց անընդհատ պետք է փոխեմ, բայց որ մի քիչ քիչ ա զդաչին, լավ տալիս են։ Մի հատ կարևոր բան էլ կա, մենք պետք է հարկ վճարենք տարածքի, պետք է այնտեղ, չգիտեմ, լույսի փող վճարենք, հələ տեսնենք բան են արել, արդեն պետք է վճարենք ժամանակն է, թե չէ։ Մի հատ էս մարդուն է սպասարկեմ ու հələ տեսնենք, որ շատ չկուտակվի, էլի, մի անգամից տենց շատով տամ, սենց կամաց-կամաց տամ։ Так, մտնում ենք մենեջմենտ, որտեղ է շետը, հա, հեսո ժամանակն է, ինչքան, 20 դոլար է, 1.84 էս, լավ, տանք, ոչինչ, հետո չկուտակվի, էլի, որտեղ որ կուտակվի մի 100 դոլար, դուք զգում եք կարաղությունը, ժողովուրդ ջան, լայքերը դնում ենք ու բաժանորդագրում ենք ալիքին, որպեսզի շուտ-շուտ դուրս գան էս ինչ է գրել, չասրի, հա, չոնքի պոնքի, օ, չոնքի պոնքի էր ուզում, վերջացել է, bro ջան, պետք է էս առնենք, չնայած այնտեղ մենք դուրսը բաներ էլ ունենք, հեսա էդի կվերցնենք, բանը, տարանք այնտեղ դրեցինք, չկա զդաչի, մի հատ արագ գանք բան անենք, էս ինչ է, էս էլ էր, հա, ոնց էր էս չոնքի պոնքից ուզում, չոնքի պոնքին լավ առնում են, հա, էս բանը մեծ մարդիկ են, և երեխեքի համար առնում են, որ ուտեն, լավ, պաստան ենք շուտ դնում, ըհը, որովհետև հեսա սպառվում է, ինչպես տեսնում եք, ժամը 6-ն է, հեսա կարանք ավարտենք նույնիսկ օրը։ Ենք դնենք, յուղն էլ է քիչ մնացել, երեք հատ, էս սախարնայա պուդրան էլ նոր ապրանքը, տեսնում եք ինչ լավ են առնում։ Այսինքն մոտավոր մի 2 ժամից փակվում է մեր խանութը ու ինձ թվում է 2 ժամ էս մի քանի ապրանքը կարա ձգի։ Չնայած որ սենց կլիենտներ կան, ես հույս չունեմ։ Արդեն 354 դոլար ունենք։ Բան չմնա, Ջորջ ջան, հեսա մեր մեծ սառնարանը առնելու ենք, որ այնտեղ լիցենզիան էլ կառնենք ու արդեն բան է, այդ կաթ, պանիր, ինչ ասես կբերենք, այդ սառնարանում կծախենք։ Շատ հետաքրքիր խաղ է, Ջորջ ջան, հո դուք հələ զգում եք, մենք ինչքան աճելու տեղ ունենք։ Այ, լույսերը մոռացա։ Լույսերը, էս տատիկին սպասարկենք, չսպասացնենք, չհոգնի։ Ըհը, շուտ վառենք լույսերը։ Հետաքրքիր է, բայց Ջորջ ջան, որ մենք լույսը չվառենք, լույսի փող չի տանելու, ինձ էդ է հետաքրքիր։ Չնայած էս կասան էլ է աշխատում, էս կոմպյուտերն էլ է աշխատում, ինձ թվում է մեկը կտանի, բայց ավելի քիչ։ Կարող է, բայց մենք և всё-таки չտանք, տեսնենք ինչ կլինի։ Եթե դուք գիտեք ինչ կլինի, անպայման գրեք։ Հետաքրքիր է ինչ է ալնելու, ասենք, ինչ է ապրանք։ Օ, էս ինչ է եղել, ժողովուրդ ջան, էս երեք հոգու հետ։ Եկել, մտածում են ինչ վերցնեն, լավ, էլ տեսնենք։ Բայց ժողովուրդ ջան, նոր հասկացա, էսի իրա մինուսն էլ ունի, էն ինչ է գրել։ Լավ, в общем, մինուսներ ունի, տեսեք, իրանք լիքը բան վերցրին, հիմա սպասել են, այսինքն ապրանքից համ քչացավ, համ չեն գալի կասայի մոտ, որ իրենց փող բանեն, այսինքն մենք, իրենք մեզ մինուս են տալի։ Հələ շուտ եկեք կասայի մոտ։ Ինք որ շատ տվեցինք, 90, լավ, երկու տանք, 20 տենց կամ 20 Դավայ, երկու հատ վերջ, ախպեր ջան, հələ շուտ եկեք, նայեք, երեք հոգի չի ուզում տալ, մի հատ տեսեք գրեք անպայման կոմենտներում ինչից կարա լինի, որովհետև զուտ հենը ապրանքները վերցրել են ու չեն ուզում տանել, ես սպասեք, հեսա եթե սենց շարունակվի, նայեք ինչ եմ անելու, տանել եմ դատարան, ինչքան, հա, ինը, էս ինչ են է գրում էս, հա, ապրանքներ են ուզում, լավ, արդեն փակենք խանութը, Էն երեք հոգին տենց է իրանց ապրանքները չտվեցին ու լավ ժողովուրդ ջան, առևտուր ունենք արդեն։ Այստեղ ինչպես տեսնում եք մի քանի հատ հաց է մնացել։ 10 դոլար ունենք։ Եկեք ինձ թվում է հիմա կարելի է լիցենզիան առնենք։ Հետո լիցենզիան որ առնենք, հեսա կլիենտները կգան, որ կլիենտները գան, այդ ընթացքում է սառնարանը կառնենք։ Հիմա մի հատ մտնենք մենեջմենթ, օ, էլի պետք է բան վճարենք։ Տեսեք, ժողովուրդ ջան, այս անգամ մի քիչ ուշ բանայեցինք լույսը, տեսեք 48 ցենտ ընդամենը։ Վճարենք, ես էլ օրենդոն, ոյ, օրենդոն շատ թանկ է, 20 դոլար։ Так, ինչքան է բանը, լիցենզիան։ Հա, հեսա, այստեղ է լիցենզիան։ 200 դոլարով մենք պետք է լիցենզիա առնենք։ Չգիտեմ, սառնարան թե լիցենզիա, ժողովուրդ, այդ չեմ կողմնորոշվում։ Ինձ թվում է հիմա կարելի է լիցենզիան առնել, որ հեսա այնտեղ բացի, ես ասացի մեծամասնությունը, որ սառնան պետք է դնենք, բայց այնտեղ մի երկու բան կա, որ կարող ենք պոլկիկի մեջ էլ դնենք։ Հետո լավ, էս լիցենզիան եկեք առնենք։ Հա, հեսա, ժողովուրդ ջան, ջուր կա, պանիր կա, ձու կա, էս ինչը, սուրճ կա, կաթ կա, սև թեյ նույնիսկ։ Այնտեղ տարբեր բաներ կան, ու իմ իմանալով ստեղ ինչ որ Doritos, Lay's, տենց ֆիրմային ապրանքներ էլ կա։ Եկեք, գիտեք ինչ առնենք, դե եկեք մի հատ կոֆե առնենք։ Ստեղ սև թեյ, բայց տեսեք, ժողովուրդ ջան, ինչ թանկ են, 55 դոլար ամեն մեկը։ Եկեք լավ, մեր սիրված չոնգի պոնգիներն ենք առնում, հացի գինի չէ, բայց ոչինչ, մենք առնում ենք, ճիշտ այստեղ կա, բայց մենք զապաս կդնենք ամեն դեպքում։ Յուղի գինն է բարձրացել 1.44 ու ալյուրը։ Ժողովուրդ ջան, այս խաղը ինձ ահա որ շատ է դուր գալիս ու ժողովուրդ ջան, ինչա պետք շատ մասեր տեսնելու համար, ընդամենը լայք ես վիդեոն, բաժանորդագրվես ալիքին ու սեղմես այն զանգակը, որպեսզի ես հենց վիդեո գցեմ, դու իմանաս ու մտնես նայես։ Հիմա ժողովուրդ ջան, 125 դոլարով առնում ենք այս ամեն ինչը ու ինչպես տեսնում ենք, մեր մոտ համարյա փող չմնաց, լիցենզիա առանք, լիքը բաներ առանք։ Հեսա գանք շուտ շարունակենք այսօրվա սերիան, որովհետև մի քիչ երկար է։ Յուղի գինն ենք կորոշենք, որովհետև ցույց է տալ բարձրացածը, բայց ես այնտեղ չեմ հասկանում, ինչքան հեսա մի հատ էլ տեսնենք։ 432 է, չէ, բայց վրադի չի բարձրացել։ Այն անգամ էլ էր 432։ Լավ, հələ էս թող սենց մնա, ժողովուրդ ջան, բերենք շարենք ու արդեն գնանք մյուս սերիա։ Ինքը հաց ունենք, ժողովուրդ ջան, արդեն հացերի պրոբլեմ չունենք։ Ճիշտ է, հացի գինը իջել է, բայց մենք մեր խանութում չենք իջացրել, դրա համար կարող է մի քիչ քիչ առնեմ, բայց ոչինչ։ Էս մեր լեգենդար Չոնկի Պոնկին է, որի համար մարդիկ պրոստը չգիտեմ ինչ են ելնում, անընդհատ ամեն մեկը գալիս է Չոնկի Պոնկի առնում, էս անպայման պետք է առնենք։ Ու էլ տարբեր լիցենզիաներ կան, էլ դուք չեք պատկերացնում, ստեղ մենակ էս մի լիցենզիան չի, այնտեղ գիտեք ինչքան բաներ կան, ու անպայման սուրճը պատվիրենք ու իրա գինը որոշենք, ստեղ նոր բաներ չկան, չէ՞, մենակ սուրճն էր նորը, որ մեր խանութում առաջին անգամ է։ Շուտ շարենք սուրճը, գին որոշենք ու այսօրվա սերիան կավարտենք։ 10.48, դուք տեսնում եք ինչ թանկ է, ասենք, բանն է, ճիշտ է, ինքը, չգիտեմ, 12 հատը մեր վրա 55 դոլար էր, ու մի հատը մենք կարանք, չգիտեմ, 11.50-ով ծախենք։ Ճիշտ է, թանկ է, 1 դոլար, բայց ոչինչ։ 11.50, վերջ, սուրճի գինը որոշված է։ Ժողովուրդ ջան, այս լիքը պոլկայի ֆոնի վրա այնտեղ էլի ապրանք կա, չէ, չկա։ Էս լիքը պոլկայի ֆոնի վրա ուզում եմ, ժողովուրդ ջան, ավարտել մեր այսօրվա վիդեոն։ Ընդամենը ձեզնից մի խնդրանք ունեմ, լայքեք այս վիդեոն և բաժանորդագրվեք ալիքին։ Դե, պականեր։